Ես ասեմ անթերի, դուք մինչև վերջ նայեք ու համոզվեք։ Ասեմ ավելին, եթե մինչև ամանոր գնեք այս բնակարանը 225 հազար դոլարից մի փոքր կսակարկենք, իսկ գնելու դեպքում էլ միջնորդավճար չեք վճարելու։ Սա խոհանոցի հատվածն է, ինչպես տեսնում եք, շատ գեղեցիկ ու նոր վերանորոգում ունի։ Խոհանոցը հյուրասենյակի հետ միասին է, ունենք երեք կողմից լուսավորություն, բաց պատշգամբ, ոնց տեսնում եք, այդպես վաճառվելու է։ Այստեղ ունենք ապակիներով դարակներ խմիչքների համար նախատեսված։ Սա առաջին ննջասենյակն է, էլի շատ գեղեցիկ կահավորում ունի, շատ լուսավոր արև կողմ բնակարան է։ Իմիջիայլոց մենք Լենինգրադյան փողոցում ենք նորակառույց շենքում, շենքն էլ անցած տարի են հանձնել։ Այս տանը ամեն ինչն է ճաշակով, անգամ սանհանգույց լոգասենյակը։ Այստեղ էլ լվացքասենյակն է, որը կարող է դառնալ երկրորդ սանհանգույց։ Սա էլ երկրորդ ննջասենյակն է, էլի ամեն ինչ շատ գեղեցիկ է ու շատ տաքուկ բնակարան է, շատ գեղեցիկ պահարան ունենք։ Սա էլ նախասրահի հատվածն է, մուտքի դուռը, այստեղ էլ նախատեսված է ներկառուցված մեծ պահարան։ Նշեմ, որ տանը տեղադրված է անհատական ջեռուցման համակարգ, իսկ հատակը տաքանում է հոսանքով ու եկեք բաց պատշգամբը ցույց տամ։ Սա էլ պատշգամբն է, որտեղից բացվում է տեսարան դեպի բակ ու այստեղ էլ կարող եք սեղան աթոռ դնել ու վայելել ձեր սուրճը։